Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժերից հետո թալանով զբաղվելու մեջ կասկածվում է 282 մարդ, 181-ը ձերբակալվել է, հայտնում են տեղական ատվամիջոցները։ Նշվում է նաև, որ տուժած 11 շրջաններում այս պահի դրությամբ 564 մարդ էլ կասկածվում է ցնցումների հետևանքով փլուզված շենքերի կառուցման ժամանակ շինարարական կանոնները խախտելու մեջ, նրանցից առնվազն 160-ը ձերբակալվել է։ Վերջին տվյալով փետրվարի 6-ի ավերիչ երկրաշարժերից հետո Թուրքիայում փլատակներից ավելի քան 114,000 մարդ է փրկվել, 1.6 միլիոն քաղաքացի ժամանակավոր կացարան է ստացել, զոհերի թիվը շուրջ 44,000 է։ Թուրքիայի և Սիրիայի սահմանին մի քանի օր առաջ գրանցված երկրաշարժի հետևանքով նույնպես կան զոհեր և վիրավորներ, ցնցումներ են զգացվել Լիբանանում, Իսրայելում, Կիպրոսում, Իրանում։ Վերջին ժամերին երկրաշարժեր են գրանցվել Ադրբեջանում, Ղազախստանում և Տաջիկստանում։ Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամողլուն էլ հայտնել է, որ քաղաքում քանդում են այն շինությունները, որոնք ոչ միայն ոչ սեյսմակայուն են ճանաչվել, այլև վտանգ կա, որ դրանք կարող են փլվել ցանկացած ցնցումից։ Բուխարեստի ինյակի երկրները Վարշավայում տեղի ունեցած գագաթնաժողովի արդյունքներով հռչակագիր են ընդունել, աջակցություն հայտնելով ՆԱՏՕ-ին և Եվրամիությանը Ուկրաինայի ընդհամակցությանը։ Լեհաստանի նախագահի պաշտոնական ներկայացուցիչ Մարչին Փշիդաչը նշել է, որ կողմերը պայմանավորվել են աջակցել իրար ցանկացած սպառնալիքի դեպքում, սակայն հուսով են այդպիսի անհրաժեշտություն չի լինի։ Հռչակագրում նաև ընդգծվում է, որ ՆԱՏՕ-ն պետք է ուժեղացնի ներկայությունը Դաշինքի արևելյան թևում, հաշվի առնելով այն փաստը, որ անվտանգային հիմնական մարտահրավերները գալիս են հենց արևելքից։ Գագաթնաժողովին մասնակցել են նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը և Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Վերջինս ի թիվս այլ հարցերի անդրադարձել է ռազմավարական հարցակողական սպառազինությունների կրճատման մասին պայմանագրին մասնակցությունը կասեցնելու Մոսկվայի որոշմանը։ Ջո Բայդենը սխալ և անպատասխանատու է որակել այդ քայլը։ Նա զգուշացրել է, պաշտպանելու են ՆԱՏՕ-ի երկրների տարածքի ամեն սանտիմետրը։ Վտանգված է ոչ միայն Ուկրաինան, վտանգված է ազատության գաղափարը, ասել է Միացյալ Նահանգների նախագահը, համոզմունք հայտնելով, որ կկարողանան ում գտնել։ Եվրամիության երկրների դեսպաններին չի հաջողվել համաձայնության գալ հակառուսական պատժամիջոցների 10-րդ փաթեթի շուրջ։ Ռոյթերսը գրում է, որ դեռ մի շարք խնդրահարույց կետեր կան, մասնավորապես Եվրոպայում ռուս օլիգարխների ակտիվների մասին հաշվետվություն ներկայացնելու պարտավորության հետ կապված։ Բանակցությունները կշարունակվեն այսօր։ Նաև նշվում է, որ Եվրամիության բոլոր երկրները միակարծիք են, 10-րդ փաթեթը պետք է ուժի մեջ մտնի մինչև փետրվարի 24-ը։ Դա կարևոր ազդանշան կլինի Ռուսաստանին։ Ավելի վաղ Պոլիտիկոն էլ գրել էր, որ Հունգարիան և Ֆրանսիան հակառուսական պատժամիջոցների քննարկման ընթացքում դեմ են արտահայտվել միջուկային ոլորտում Ռուսաստանի հետ գործակցության արգելքին։ Բելգիան էլ դեմ է ադամանդի արտահանման արգելքին։ Բրյուսելը նաև մտադիր են դայնել ռուսաստանցի գործիչների սև ցուցակը, Եվրամիության արտաքին քաղաքական ծառայության տվյալով այդ ցանկում այժմ ներառված է 1386 ֆիզիկական անձ և 171 ընկերություն։ Մոլդովան ԱՊՀ-ի շրջանակում կնքած համաձայնագրերի չեղարկման գործընթաց է սկսում, հայտարարել է երկրի արտաքին գործերի նախարար Նիկո Պոպեսկուն։ Նրա խոսքով չեղյալ կհայտարարվեն այն համաձայնագրերը, որոնք անհամատեղելի են Եվրամիությանը միանալու Քիշնևի ստանձնած պարտավորություններին։ Մոլդովական կողմը նաև հերքել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարարությունն այն մասին, թե Ուկրաինան սադրիչ ռազմական գործողություններ է ծրագրում Մերձդնեստրի դեմ։ Ռուսաստանի ՊՆ-ն պնդել է, թե ուկրաինական կողմը կարդարացնի իր հարձակումը, հայտարարելով, թե ռուսական ուժերը ցանկանում են հարձակվել Ուկրաինայի վրա Մերձդնեստրի տարածքից։ Մոլդովայի կառավարությունը կոչ է արել հանրությանը սադրանքների չտրվել և հանգստություն պահպանել։ Իսրայելի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը հայտնել է, որ Գազայի հատվածից 6 հրթիռ է արձակվել, 5-ը իսրայելի հակաօդային պաշտպանության համակարգը որսացել է, մյուս հրթիռն ընկել է բաց տարածքում։ Ավելի ուշ հաղորդվել է, որ Իսրայելն էլ պատասխան հարվածներ է հասցրել Գազայի հատվածին։ Jerusalem Post-ի տվյալով թիրախում է եղել Համաս շարժմանը պատկանող զենքի արտադրամասը և ռազմական համալիրը, որը տեղակայված էր մսկիթի, բժշկական կենտրոնի, դպրոցի, հյուրանոցի և ոստիկանական բաժանմունքի մերձակայքում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։